Sein ist das für mich. Ich habe mir Poker gemacht, ich habe mir das Ziel gut erzählt. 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 Կատարել կներեք մեզ կաջողվի այսօր կատարել որոշակի աշխատանք և դրանից հետո որոշակի գիտելիք կմնա մեզ մոտ այս հանդիպումից հետո։ Մեր այսօրվա թեման կլինի հետազոտության պլանավորման և հետազոտական էթիկայի մասին։ Իրականում մի փոքր դժվար է մեկ ժամվա ընթացքում տալ մեծ գիտելիք, այսպիսի մի դիպված կա, ասում են Ֆրանսիայում լույս է տեսնում 20-էջանոց բրոշուր, որում գրված է ամեն ինչ փղի մասին, և Հնդկաստանում դուրս լույս է տեսնում 8-հատորյակ, որտեղ գրված է որոշ բաներ փղի մասին։ Հիմա այսօրվա մեր բանախոսությունը լինելու է ֆրանսիական տարբերակով, հա 20-էջի սահմաններում փորձելու ենք ամեն ինչ խոսել փղի մասին, իսկ մեր փիղ լինելու է հետազոտությունը։ Ցավոք սրտի Հայաստանում հետազոտությունների իրականացման իմաստը, բովանդակությունը խեղված է և շատ քիչ են իրականացում հետազոտություններ և որոնք որ կատարում են պրոֆեսիոնալ կերպով, մեզ մոտ իրականում շատ քիչ են think tank կամ ուղղային կենտրոն ասվածները, որոնք որ կատարում են հետազոտություններ, ինչը նաև հետագայում վնասում է քաղաքականության մշակման և քաղաքականության իրացմանը, ոչ միայն քաղաքական տեսանկյունից, այլ նաև արդեն իսկ իշխանության, կառավարության կողմից կատարվող աշխատանքների արդյունավետությունն ենք նում դրա նշանակում։ Այսինքն, եթե հիպոթետիկ վերցրած հյուսիսային Եվրոպայի երկրներում, չգիտեմ, Ֆինլանդիայում, Շվեդիայում յուրաքանչյուր որոշման կայացման հիմքում ընկած է կրկնակի հետազոտությունը մի կողմից կառավարական ինստիտուտների և մյուս կողմից անկախ ինստիտուտների կողմից, ապա Հայաստանում որպես կանոն այդպիսի հետազոտությունները շատ ավելի քիչ են կատարված և դրանց խորությունը այնքան էլ չի համապատասխանում պահանջներին, ինչի արդյունքում տժժում է և հասարակություն և պետությունը մեծ հաշվով։ Այսօր այդ իսկ պատճառով կփորձենք խոսել, թե ինչ է իրենից ներկայացնում հետազոտությունը, ինչպես կատարել հետազոտություն և վերջի վերջո թեև հետազոտողը ինչ էթիկական նորմերի պետք է համապատասխանի հետազոտողը։ Ես փորձեմ փոքրիկ պրեզենտացիա ներկայացնել այժմ ձեզ, երևում է էկրաններին։ Այո, շնորհակալություն։ Այսպիսով սկսենք հետազոտության էթիկա և պլանավորում թեմայով բանախոսությանը անդրադարձ է։ Նախ սկսենք նրանից, թե ինչ է իրենից ներկայացնում առհասարակ հետազոտությունը։ Հետազոտությունը դա նյութերի և աղբյուրների համակարգված հետաքննություն և ուսումնասիրությունն է, խնդրի վերաբերել նոր փաստեր իհայտ բերելու և նոր եզրակացությունների հանգելու համար։ Հաճախ մենք հանդիպում ենք մարդկանց, ովքեր ասում են մենք այս տարվա ընթացքում 700 հետազոտություն ենք կատարել, կամ չգիտեմ, 800 հետազոտություն ենք կատարել և պրոֆեսիոնալ մարդկանց մոտ կոնե ծիծաղ է առաջացնում այսպիսի պնդումները, քանի որ անհնար է մեկ տարվա ընթացքում կատարել հետազոտություն, պրոֆեսիոնալ հետազոտություն և դրա քանակը գերազանցի, չգիտեմ, տասնյակները, կախված ավելի շատ խորությունից, թեպետև։ Այնուամենայնիվ անհրաժեշտ է նշել, որ հետազոտություն կատարելու համար անհրաժեշտ է ոչ միայն իմացաբանական գիտելիք, այլ դրա համար անհրաժեշտ է նաև որոշակի աշխարհայացք և հետազոտություն կատարելու նպատակը մարդու համար, հետազոտողի համար, դա առաջին հերթին իր հետաքրքրասիրությունը բավարարելն է, որովհետև եթե հետազոտողի մոտ բացակայում է հետազոտվող թեմայի հանդեպ հետաքրքրասիրություն, ապա այդ հետազոտությունը ամենայն հավանականությամբ դատապարտված է անհաջողության, քանի որ մենք եթե մեր հետազոտության առարկա մեզ հետաքրքիր չէ, մենք էնտուզիազմով չենք զբաղվում այդ թեմայով, մենք չենք ներդնում հավելյալ ջանքեր մեզնից պահանջվող, ապա մենք չենք կարող նոր հայտնագործում կատարել այդ հետազոտության թեմայի շրջանակներում։
Այսինքն այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք մեր հետազոտման թեման մեզ հետաքրքիր լինի։ Եվ իհարկե անհրաժեշտությունը տվյալ թեմայի, դա կարող է լինել նախանրաժեշտ մեզ անհատապես, որպես անհատ, որպես քաղաքացի, և մեր հասարակությանը անհրաժեշտ լինել տվյալ թեմայի հետազոտությունը։ Ավելի մանրամասն շուտով խոսենք, ինչպիսի թեմաներ կարող են լինել, ինչպես ընտրել թեմայի և մնացածը։ Եվ կարևոր է այստեղ նաև ընդգծելը, որ հետազոտությունը դա նաև մեր զարգացման միջոց է հանդիսանում։ Հետազոտության միջոցով մենք շարունակաբար զարգացնում ենք մեր գիտելիքները, մեր հմտությունները, որից հետո մեր բազան, մեր աշխարհընկալումը նաև փոփոխության է ենթարկվում։ Եվ երրորդ ամենակարևոր նպատակը հետազոտություն կատարելու դա ստեղծել հասարակության համար ճշմարտացի գիտելիք։ Այս գիտելիքը միշտ չէ, որ ճշմարտացի է լինում, և միշտ չէ, որ փաստական է լինում գիտելիքը, գիտելիքի տարբեր աղբյուրներ գոյություն ունեն։ Ինչ է փաստական կամ ինչ է ճշմարտացի գիտելիք, այն հիմնված է փաստական հիմքի վրա, սակայն ոչ միշտ է, որ գիտելիքը հիմնված է լինում փաստական հիմքի վրա, այսինքն այստեղ կարելի է օրինակ աշխարհի կառուցման երկու տարբեր մոտեցումների անդրադառնալ, մեկը գիտականորեն ապացուցված, և մյուսը աստվածաբանական, կամ քրիստոնեական աստվածաբանական, որ աստված 7 օրում ստեղծեց աշխարհը և 7-րդ օրը հանգստի օր հայտարարեց, եւ այլն, այսինքն աշխարհի ստեղծման աստվածաբանական մոտեցումը եւս գիտելիք է աղբյուրը, սակայն փաստական հիմքեր դրա տակ չկա, որովհետեւ ոչ ոք չի տեսել, թե ինչպես էր աստված կառուցում երկիրը, եւ այլն, եւ այլն, եւ դրան զուգահեռ մենք ունենք կենսաբանական մոտեցումը, ֆիզիկական մոտեցումը, թե ինչպես է աշխարհը կառուցվել, այսինքն այստեղ երկու տարբեր հայեցակարգերի բախում ունենք, և մի դեպքում մենք կարող ենք ունենալ փաստական գիտական հիմքի վրա, մյուս դեպքում մենք կարող ենք ունենալ հավատքի հիման վրա առաջացած գիտելիք, և նրանք երկուսն էլ կարող են հավասարապես ճշմարտացի լինել մարդու համար, այսինքն մի մարդ կարող ամբողջ ով քրիստոնյան հավատացել քրիստոնյան ամբողջությամբ կարող է շղթել, ինչպես 17-րդ դարում էին շղթում, օրինակ գիտական մոտեցումը, որ աշխարհը կլոր է, հա։ Մյուս կողմը, որ մարդի գիտելիք են կարող են ստանալ նաև հալյուցինացիաներից, օրինակ գիշերային երազներից, և հավատալ այդ գիտելիքին, կարող են գիտելիք ստանալ, չգիտեմ, հարևանի մոտ գնալուց, սուրճի բաժակ նայելուց, բախտ բացողին մոտ գնալուց, և այլն, սակայն այս բոլոր գիտելիքի աղբյուրները փաստական չէ, և մեզ մոտ նաև այս ավանդույթների տարածվածությունը գալիս է նրանից, որ կաղում է ճշմարտացի գիտելիքի աղբյուրը, այսինքն զարգացած չէ հետազոտությունը մեզ մոտ, և մարդիկ այն ինֆորմացիայի բացը լցնելու համար հաճախ ստիպված են իրենց հետաքրքրասիրությունը բավարարելու համար, քանի որ չունեն աղբյուրներ գիտական հետազոտված և փաստական գիտելիք ստանալու, դիմում են այլ մեթոդների, և պատահական չէ, որ մեր լրատվամիջոցներով շատ հաճախ մենք տեսնում ենք աստղագետները ասում են, օրինակ, և աստղաբաները ասածը հանրության է հրամցվում որպես գիտելիք, երբեմն նաև որպես քաղաքական հետազոտություն է ներկայացվում աստղաբանների կողմից ասվածը, ասելով, որ չգիտեմ, այլ աստղերը ասում են, որ վարչապետը այս շաբաթ լավ չի քնելու կամ լավ որոշումներ չի կայացնելու, և դիտումներից ելնելով կարող ենք ասել, որ բավականին շատ մարդիկ այսպիսի գիտելիքի սպառող են հանդիսանում։ Հետազոտողի առաքելությունը կայանում է նրանում, որպեսզի նա կարողանա աստիճանաբար ջարդել այս համակարգ և սկսի հրամցնել նաև մարդկանց փաստական գիտելիք, որը որ կազդի նրանց կատարած ինչպես քաղաքական, այնպես էլ անձնական որոշումների էֆեկտիվության վրա, և վերջի վերջո կհանգեցնի հասարակության տրանսֆորմացիայի։ Այստեղ փորձենք նաև գիտելիքի երկու հիմնական ակունքների մասին խոսել, առաջինը դա իմացաբանական գիտելիքն է, թե որտեղ ինչի միջոցով ենք մենք գիտելիք ստանում, մեր զգայարանների միջոցով,
էպիստեմոլոգիա կան գիտելիք, այսպես ասած, այն ինչ մենք լսում ենք, այն ինչի օտարություն մենք առնում ենք, ինչ խոս ինչի համենք զգում, ինչ տեստում ենք եւ ինչին հպվում ենք, հա, սրանք մեր իմացաբանության այդ 5 տարերն են, որի միջոցով մենք ստանում ենք գիտելիք, եւ սրանք այն գործիքներն են, որի միջոցով մենք գիտելիք ենք ստանում, բայց միայն գիտելիքի գործիքները բավարար չեն, հետազոտություն, ճշմարտացի հետազոտություն կատարելու համար։ Դրա համար առանձնահատուկ է նաև որոշակի աշխարհայաց կամ, այսպես ասած, գիտելիքի գոյաբանական հայեցակարգ պետք է ունենա մարդ, ունենա լայն աշխարհայաց, ինքնուրույն մտածելու իր կարողություն, ընդունակություն, որից հետո նրան կարող է զբաղվել հետազոտությամբ եւ կատարել նոր հետազոտական նվաճումներ։ Այսինքն, եթե գործիքային տեսանկյունից հեշտ է ստանալ գործիքներ, սովորել գործիքներ, ապա այդ գործիքների կիրառումը պահանջում է շատ ավելի խորը գիտելիքներ մարդկանց մոտ եւ շատ ավելի մեծ ջանքեր, է պահանջում։ Հիմա փորձենք արագ անդրադառնալ հետազոտության պլանավորման հիմնական փուլերին, թե ինչ փուլերով պետք է անցկացնենք մենք մեր հետազոտությունը։ Առաջին հերթին դա այն հիպոթեզն է, որը որ մենք ունենում ենք հետազոտությունը սկսելուց, այսինքն օրինակ համար քիմիկատներով դաշտ մշակելու պարագայում կարելի է ստանալ շատ ավելի լավ արդյունք, քան բնական հումուսի միջոցով հագեցած դաշտում է ստանում, այսինքն սա մեր վերացական հիպոթեզն է, սակայն այս հիպոթեզը ստուգելու համար մենք սկսում ենք հետազոտությունը իրականացնել, հետազոտության իրականացման պլանավորման համար մեզ անհրաժեշտ է նախև առաջ կատարել օպերացիոնալիզացիա։ Ինչը նշանակում է օպերացիոնալիզացիա, սա վերացական հասկացությունից մասնավորեցում է դեպի առավել իրական, առավել շոշափելի շոշափելի իրերին, այսինքն ավելի լավ է, ավելի կարելի է ստանալ ավելի լավ արդյունք, ինչը նշանակում լավ արդյունք, եթե մենք դաշտում ուզում ենք ստանալ ավելի լավ արդյունք, ապա պետք է հասկանանք, թե ինչ ենք այնտեղ ցանում, հա, օրինակ դա կարող է լինել եգիպտացորեն, ինչ է, ինչպես է ստացում լավ, ավելի լավ եգիպտացորեն, ինչ ավելի լավ եգիպտացորեն, արդյոք դա միայն հասկի բարձրությունն է, թե դա նաև տված բերքի չափն է, թե որակն է, հա, այսինքն մենք գնում ենք դեպի մասնավորեցումներ։ Եվ այստեղ արդեն գալիս է երկրորդ փուլը, ինստրումենտալիզացիան, երբ մենք դիտարկում ենք կատարում եւ քայլերը ճշգրտում ենք, թե որոնք են այլ ինստրումենտները, որոնց միջոցով մենք կատարում ենք չափումը, որպեսզի հասկանանք, թե արդյոք մեր նախնական հիպոթեզը ճշմարտացի էր, թե ճշմարտացի չէր։ Եվ հաջորդ փուլը, որ մենք կատարում ենք, դա չափման փուլն է, արդեն իսկ երբ որ մենք ունենք ինստրումենտները այդ չափման, հա, կիլոգրամներով ենք չափելու, թե մենք սանտիմետրով ենք չափելու, արդեն սկսում ենք չափումը իրականացնել եւ դրանից հետո միայն հասկանալի է դառնում, արդյոք մեր հիպոթեզը նախնական ճշմարտացի էր, թե ճշմարտացի չէր։ Վավեր լինելու համար չափումը պետք է լինի համապարփակ եւ ամբողջական, այսինքն այստեղ մի փոքրիկ փորձենք ավելի շատ գալ դեպի սոցիալական գիտությունների դաշտ, հա, այսինքն եթե մենք փորձում ենք չափել օրինակ երկու տարբեր համայնքներում կրթական որակը եւ վերցնում ենք օրինակի համար Արենի գյուղը եւ վերցնում ենք Եղեգնացոր քաղաքը, ապա այստեղ մենք եթե ցանկանում ենք կրթության որակը չափել, չենք կարող չափել ընդհանուր ուսուցիչների քանակով, որովհետև մեր չափումը վավեր չի լինի ըստեղության, այսինքն այստեղ անհրաժեշտություն է առաջանալու այլ գործիքներ կիրառել, որովհետև այն գործիքը, որի միջոցով մենք չափում ենք իրականացնում, այնքան էլ չի համապատասխանում մեր պահանջներին։ Հա, մի քիչ ավելի, մի փոքր ավելի հեշտացնելու համար հետևյալ օրինակը բերենք, եթե մենք ուզում ենք ջերմությունը չափել մարդու, ապա մենք կանոն չենք օգտագործում, մենք ջերմաչափ ենք օգտագործում, եւ ընդհակառակը, եթե մարդու բոյին ենք ուզում չափել, ջերմաչափի միջոցով չենք չափում, այլ կանոնի միջոցով ենք չափում, այսինքն գործիքների ընտրության անհրաժեշտությունը այստեղ առաջանում եւ այդ գործիքների ընտրությունը պետք է վավեր լինի եւ համապատասխան, այսինքն եթե վերադառնանք նույն օրինակին, կրթության
կրթության որակի չափում կատարելու համար Արենիում եւ օրինակ Եղեգնաձոր քաղաքում եւ Արենի գյուղում կրթությունը չափելու համար, ապա այստեղ մենք պետք է այլ գործիքներ կիրառենք, օրինակ ուսուցիչների քանակ եւ աշակերտների քանակ, մասնագետների քանակ, արդյոք կան երկու դպրոցներում համապատասխան հիմնական մասնագիտություններով որակավորված կադրեր, տոկոսային հարաբերակցությունը, թե քանի հոգի են երկու համայնքներից, տոկոսային հարաբերակցության ընդհանուր բուհեր եւ կամ մասնակցում օլիմպիադաների ստանում հաջողություն եւ այլն եւ այլն, այսինքն այստեղ ճիշտ գործիքի կիրառումը շատ կարեւոր է մեր հետազոտության իրականացման համար։ Հետազոտության էթիկային անցնելիս պետք է նշել, որ մեր հետազոտությունը պետք է ունենա արտացոլի որոշակի թափանցիկություն եւ պետք է ունենա համակարգայնության հատկություններ, ինչը նշանակում թափանցիկություն։ Երբ մենք կատարում ենք հետազոտություն, մենք պետք է մեր հետազոտության սկզբում վերջում ցանկացած հատվածում անպայմանորեն նշել, այ եթե ակադեմիական չէ, եթե լրագրողական հետազոտություն է, օրինակ անհրաժեշտ է նշել այն մեթոդները, որոնք որ մենք կիրառել ենք, ինչպես ենք մենք այդ գիտելիքը ստացել։ Հետաքննողական լրագրության պարագայում շատ հաճախ մենք հանդիպում ենք, օրինակ, նման օրինակների, մենք զանգահարեցինք այսինչ մարդուն, մենք հարցում ուղարկեցինք այսինչ նախարարություն եւ այլն եւ այլն, բայց որ անպայմանորեն առաջացել է նշել, թե դուք ինչպիսի գործիքներ եք օգտագործել ձեր հետազոտությունը կատարելու համար, որպեսզի թե ձեր գոհեգաների մոտ եւ թե ոլորտի թեմայից կոմպետենտ մարդկանց մոտ ադապավորություն պարզ լինի, թե դուք ինչպես եք իրականացրել ձեր հետազոտությունը եւ թե որքանով է ճշմարտացի այն ձեր այն արդյունքները, որոնք դուք ստացել եք, քանի որ հնարավոր է որոշ մեթոդների հետ նրանք չհամաձայնեն եւ այլն։ Երկրորդ մասը դա այն է, որ ունենա պատճառ հետևանքային կապ, այսինքն համակարգայնություն ձեր հետազոտ ձեր կատարած հետազոտությունը։ Եվ հետազոտություն եկանացնելիս կարևոր է ոչ միայն թեմայի հետազոտությունը, այսինքն թե ինչ է ասված, այլ թե ում կողմից է ասված։ Փորձենք գնալ ավելի կիրառական օրինակի վրա եւ այստեղ փորձենք պատկերացնել, թե ինչ է, ենթադրենք գոյություն ունի հիպոթեզ կամ տարածվել է որևէ նորություն եւ այդ նորություն դարձել է հանրային քննարկման առարկա, որ օրինակ հյուսիս հարավ ավտոմայրուղին չի կառուցվում բացառապես կոռուպցիոն գործարքների պատճառով, այսինքն այստեղ այս հիպոթեզը գոյություն եւ մենք սկսում ենք այս հիպոթեզը ստուգել, այս ստուգման պատճառը, ստուգումը իրականացնելու համար մենք դիմում ենք տարբեր մեթոդների։ Մենք նախ ուսումնասիրում ենք այն փաստաթղթերը, որոնք որ գոյություն ունեն, փորձում ենք հասկանալ, թե ինչ հրապարակումներ են արդեն, ինչ հրապարակումներ արդենից գոյություն ունեն, ինչպիսի հրապարակումներ են եղել եւ թե ինչպես են նրանք կարողացել այդ հետազոտությունը իրականացնել, եւ դրանից հետո արդեն անցնում ենք դաշտային աշխատանքի։ Նաեւ փորձում ենք գնալ եւ տեղում հանդիպել մարդկանց հետ, ովքեր աշխատանք են կատարել, այսինքն այստեղ առաջացել են նախ ներկայացությունը ապահովել եւ հասկանալ, թե ում հետ ենք հարցազրույցներ վարում ըստ փուլերի, առաջին հերթին դրան կարող են լինել այն պաշտոնական անձինք, ովքեր պատասխանատու են կառուցապատման համար, երկրորդ հերթին դրան կարող են լինել կապալառուներ, երրորդ հերթին դրան կարող են լինել շարքային աշխատակիցներ եւ այլն եւ այլն։ Եվ յուրաքանչյուրի հետ զրուցելիս, յուրաքանչյուրի հետ ինտերվյու վերցնելիս, այստեղ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, թե ինչու էին ասում կամ թե ինչ կամ յուրաքանչյուր հոդված ընթերցելիս անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, թե ինչու է այսպես գրված, թե ինչպիսի լրատվամիջոցից ենք մենք օգտվում, արդյոք այն ամբողջությամբ անկախ լրատվամիջոց է, որտեղից որ մենք ընթերցում ենք այս
հետազոտությունը, թե այն ունի որոշակի դրդա պատճառներ հոդվածը գրելու համար, երբ մենք հարցազրույց ենք վարում շահ կապալառուի հետ, օրինակ ինչ իր վարքագիծը եւ իր բոլոր ասացները արդյոք համապատասխանում են փաստական հիմքերին, թե նա իր շահագրգռվածությունն է, այսինքն անհրաժեշտ է բոլոր աղբյուրները ուսումնասիրել և այդ աղբյուրների ուսումնասիրության հիման վրա նոր գալ եզրակացություններ, այսինքն մարդկանց ասածը դիտարկել ասվածի նաև համատեքստում կամ համատեքստը դիտարկել այլ թե այլ ինչ գործոններ են ազդում այդ համատեքստի վրա։ Անհրաժեշտ է նաև հաշվի առնել, որ հետազոտությունը դա շարունակական գործընթաց է և հետևապես նոր փաստերի բացահայտման պարագայում անհրաժեշտ է այս փաստերի մասին գրել, ազնվորեն գրել և երբևէ կարճը չմնել ձեր նախնական հիպոթեզին, այսինքն եթե դուք հետազոտություն եք իրականացնում նույն նշաձյուզիս հարավը միայն արդյոք միայն կոռուպցիոն ռիսկերի պատճառով է, որ չի կառուցապատվում, սակայն ընթացքում դուք բացահայտում եք, որ ոչ շինարարության վրա ազդում են նաև այլ հանգամանքներ, և այդ հանգամանքները կապված չեն կոռուպցիոն երևույթներով, նաև մասնավորեցնելով, թե ինչ է նշանակում կոռուպցիան, այսինքն այստեղ գնում ենք վերև դեպի օպերացիոնալիզացիան, արդյոք դա կաշառքն է, թե կապալառուի ընտրության պարագայում այս կամ այն պատճառով, օրինակ տեղական մասնավոր ընկերությանը արտոնություն տալը, թե այլ պատճառները, և եթե օրինակ դուք պարզել եք, որ իրականում կաշառք չէր այստեղ, սակայն X հատվածը հյուսիս հարավի կառուցապատելու համար նախապատվությունը տրվել էր տեղական կապալառուին, որպեսզի Հայաստանում զարգանա ճանապարհաշինարությունը, ապա այս մասին անհրաժեշտ է անպայմանորեն գրել, այսինքն սա լավ էր թե վատ, պետք է թողել ընթերցողին այս մասին պետք է նշել առանց սեփական կարծիք գրելու, այսինքն եզրակացությունները այստեղ թողնում ենք նաև ընթերցողի վրա, և անհրաժեշտ է ազնվություն դրսևորել, և եթե անգամ մենք կարծում ենք, որ սա լավ չէ, այ վատ էր, որովհետև չկառուցվեց, ապա միևնույնը չենք պարտադրում մեր կարծիքը, այլ փորձում ենք տալ ընդամենը երկու տեսանկյուն, այսինքն մի կողմից եթե կապալառու էր ընտրվել տեղական ճանապարհ շինարարությամբ զբաղվող կազմակերպություն, դա կարող էր զարգացնել հետագայում տնտեսությունը, ունենալ բազմապատկող արդյունք, և մյուս կողմից սա ավելյալ ռիսկ էր, որովհետև չուներ բավարար նյութական հագեցվածություն և այլն այդ պահին, այդ պատճառով որոշակի ժամանակով հետաձգվում է շիճանը պարաշինարություն։ Այստեղ զուտ հիպոթետիկ օրինակ եմ ես բերում, այսինքն պնդում չեմ անում, ես այդ թեման չեմ ուսումնասիրել, չեմ կարող ասել, թե ինչի պատճառով է հետաձգվում։ Որոնք են հետազոտողի պարտականությունները, դա մեկն է, որ հիմնական պարտականությունը և պարտավորվածությունը հետազոտողի, լինի դա ակադեմիական հետազոտող, թե լրագրողական հետազոտող, բարեխղճորեն և պրոֆեսիոնալ կերպով կատարել իր աշխատանքը և ներկայացնել այն արդյունքները, որոնք որ իրականում ստացել է իր ջանքերի միջոցով, և երբևէ չկատարել պատվերներ, չփորձել ներկայացնել, երբևէ չվերցնել օրինակ այնպիսի պատվեր, որը որ կողմնակալ կարծիք պետք է ներկայացնի, այսինքն եթե X հիմնադրամը կամ Y կազմակերպությունը պատվիրում է, որպեսզի դուք վալիդացնեք, վավերականացնեք ընդամենը իրենց հիպոթեզը և վերցնեք կիսաճշմարտություն ներկայացնեք, ապա անպայմանորեն անհրաժեշտ է հրաժարվել նման պատվերից, եթե աշխատում եք լրագրողական կազմակերպությունը, որտեղ խմբագիրը պարտադրում է գրել հոդված ապացուցելու իր մտքերի ճշմարտացիությունը, և դուք պարզում եք հակառակը, ապա այստեղ անհրաժեշտ է հրաժարվել նման աշխատանքի կատարումից, երկարաժամկետ հեռանկարում, և նույն է դուք շահացեք դուրս գալու, կարճաժամկետ հեռանկարում գուցե զրկվեք աշխատանքից, սակայն այդ աշխատանքը հնարավոր է վերականգնել, իսկ ձեր բարի համբավը երբևէ չի վերականգնվելու, եթե մեկ անգամ կիրառեք նման
անպատասխանատու վարքագիծ, այսպես ասենք, կամ ոչ պրոֆեսիոնալ վարքագիծ դրսևորեք։ Կոնը ձեր մասնագիտության մեջ շատ դժվար լինելու վերականգնել, որովհետև խանում։ Այսինքն նույն նաև ակադեմիական հետազոտողների մոտ, եթե ակադեմիական հետազոտողը երբևէ կատարում է գրագողություն, ապա մշտապես դա իր մոտ խարան է մնում և այլևս չի դիտարկվում որպես պրոֆեսիոնալ։ Սակայն երկարաժամկետ հեռանկարում դուք միանշանակ շահող եք դուրս գալու, եթե պրոֆեսիոնալ վարկագիծ դրսևորեք։ Եվ հաջորդը, որը որ նաև սկսնակ հետազոտողների մոտ, թե լրագրողական հետազոտողների, թե նաև ակադեմիական հետազոտողների մոտ, դրանք հետևյալ երկու հարցերն էին, երկու հետևյալ կենսական, այսպես ասենք, հարցերը կամ ընտրություններն են, թե անհրաժեշտ է արդյոք լինել սիրված և անհրաժեշտ է արդյոք լինել հայրենասեր։ Սիրված ասելով, այստեղ երկու դեպքում էլ անհրաժեշտ է պարզապես հասկանալ, թե ինչ է սիրված և ինչ է նշանակում լինել սիրված և ինչ է նշանակում լինել հայրենասեր։ Շատ հաճախ սկսնակ հետազոտողների մոտ գոնե, թե քաղաքական գործիչների մոտ նաև, նրանց հետ վերաբերում, սիրված ասոցացում է այն մտքերի հետ, որոնք որ գրվում են ձեր կողմից հետազոտության շրջանակներում, եւ այդ մտքերը պոպուլյար են լինում կամ պոպուլիստական են լինում, այսպես ասած, այսինքն հարությանը դուր են գալիս այն ինչ որ գրել եք։ Այսինքն եթե հարության մոտ կա պահանջարկ, որպեսզի անպայմանորեն ասեմ, որ կոռուպցիայի պատճառով է, որ չի կառուցվել հյուսիս հարավ մայրուղին, ապա հետազոտողը թեպետ բաց այլ բացահայտումներ է կատարում, փորձում է անպայմանորեն գրել, որ դա կապված էր կոռուպցիայի հետ։ Տվյալ պարագայում դուք կորցում եք պարզապես ձեր արդիականությունը և ձեր պրոֆեսիոնալիզմը։ Անհրաժեշտ է հիշել, որ մենք պոդիումի վրա չենք գտնվում, մոդելներ չենք, և մեզ անհրաժեշտ չէ լինել սիրված, մենք կատարում ենք մեր մասնագիտական պարտականությունը, իսկ այդ մասնագիտական պարտականությունն երկարաժամկետ հեռանկարում պետք է օգնի մեր պետության ամրապնդմանը։ Եվ եթե մենք մեր հետազոտության միջոցով կարողանում ենք օգուտ տալ, բացահայտել, որ ահա այսպիսի պատճառներ կան, այսպիսի ինստիտուցիոնալ խնդիրներ կան, այդ իսկ պատճառով չի կատարվում տարող շինարարությունը, եւ դա ամենևին կապված չէ կոռուպցիայի հետ, կամ նաեւ ինչ որ կերպ կապված է կոռուպցիայի հետ, եւ անհրաժեշտ է ալտերնատիվ մեխանիզմներ մտածել, ապա մենք շատ ավելի մեծ օգուտ ենք տալիս։ Եվ երկրորդը հայրենասիրությունն է, պաթոսով գրված օրինակ ակադեմիական տեքստերը որքանով են օգուտ տալիս մեզ, այնքան էլ հասկանալի չէ, որովհետև Հայաստանից դուրս այդ ակադեմիական տեքստը որևէ մեկը չի կարդալի և լուրջ չվերաբերվելու, այսինքն եթե մենք գրում ենք հայրենասիրական ոգեղենությամբ լցված տեքստեր, ներկայացնում ենք դա որպես ակադեմիական, ապա հաշվի չառնելով նաև հակառակ կողմի փաստերը, փաստարկները, և փաստերի միջոցով չխոսելով, այլ խոսելով էմոցիաների միջոցով, մենք ամենևին հայրենասիրություն չենք դրսևորում և ավելի շատ վնաս ենք հասնում, քան օգուտ։ Այստեղ կարելի է համեմատել մեր մասնագիտությունը հետազոտողների մասնագիտությունը նաև բժշկների մասնագիտության հետ, և եթե ինչում է կայանում բժշկի առաքելությունը մեծ հաշվով, մարդկանց բուժելու մեջ, չէ, նաև հետազոտողի պարտականությունն է կայանում կատարել իր աշխատանքը բարեխղճորեն, եթե բժիշկը հրաժարվում է օրինակ իր հուշիմնարկի տնօրենի հակառակորդին բուժելու պարտավորությունից, ապա նա բժիշկ չէ, որովհետև նա երթում է տվել բուժել բոլոր մարդկանց, նաև հետազոտողների պարագայում։ Եթե ձեր հետազոտության ընթացքում դուք հայտնաբերում եք որևէ փաստարկ, որը որ հակասում է ձեր նախնական մոտեցմանը, ապա այս մասին անպայմանորեն անհրաժեշտ է գրել, և անպայմանորեն անհրաժեշտ է բարձրաձայնել այդ մասին։ Հետազոտության ընթացքում անհրաժեշտ է խուսափել մի շարք
արատավոր երևույթներից, ինչպիսիք են օրինակ հարդախությունը, հա, մանավանդ լրագրողական հետազոտությունների մեջ են շատ հանդիպում հարդախություններ, երբ որևէ բացահայտում կատարելու պարագայում սկսում են նաև շանտաժի ենթարկել, որևէ պարագայում չպետք է նման բան թույլ տալ։ Երկրորդը դա կիսաճշմարտությունների գործածումն է, ինչը իրենից ներկայացնում կիսաճշմարտությունը, դա ամբողջի մի հատվածի ներկայացումն է ընդամենը, որը որ տվյալ պարագային այդ հետազոտողին ձեռք է տալիս ներկայացնել։ Փորձեմ այստեղ երկու համատություն կիրառել, մեկը նախկին ավելի հին ժամանակների, մյուսը արդի ժամանակներից, երկուսն էլ քաղաքական կլինեն և երկուսն էլ հիմնված կլինեն կիսաճշմարտությունների վրա։ 2001 թվականի, եթե չեմ սխալվում, ադրբեջանական սահմանի վրա Հեյդար Ալիևը և Ռոբերտ Քոչարյանը հանդիպել էին, նրանց թիկնապահները առանձնազրույց էին ունեցել, գրկախառնվել էին, եթե չեմ սխալվում, Ալիևն ու Քոչարյանը 2-3 ժամ առանձնազրույց էին ունեցել, որից հետո դուրս էին եկել ջերմ ժպտացել և ջերմ ձեռքսեղմում էր եղել, որից հետո մեր թերթերից այն ժամանակվա հիմնական զարգացային լրատվության միջոցներից մեկով հոդված էր հրապարակվել, որ ահա Հեյդար Ալիևը և Ռոբերտ Քոչարյանը հանդիպեցին, նրանց թիկնապահները գրկախառնվեցին և Ղարաբաղը վաճառեցին։ Այսինքն, այստեղ եթե ամբողջականից առանձնացնում ենք և եզրակացությանն ենք նայում, ապա տեսնում ենք, որ իրականում հանդիպումը եղել էր, հանդիպման հրապարակային մասը ջերմ էր հարաբերությունների և թիկնապահները իրականում առանձին ջերմ զրույց էին ունենում, ինչպես հետագայում պարզվեց նրանք համադասարանցիներ էին եղել, սակայն Ղարաբաղը չվաճառվեց այն ամենայնիվ, այսինքն երկրորդը դա արդեն մեր օրերում տարածվածն է, որ այ Դուբայում այս երկու պաշտոնյաները հանդիպեցին, փոխանցվեց թուղթ և Արցախը վաճառեցին։ Հանդիպման մասին, հանդիպման ճշմարտացիությունը կարծես թե արդեն ապացուցվել է, այն որ գոյություն ուներ որևէ թուղթ, ցան եւս ակնհայտ եւ այդ թուղթը մշտապես է գոյություն ունեցել, սակայն երրորդ մասը այն, որը որ ներկայացում է, որ ահա Արցախն էլ վաճառեցին, եզրակացություն, սա կիսաճշմարտություն է և կիսաճշմարտության հիման վրա խեղված եզրակացություն է գալիս, այսինքն ինքը հետազոտության հետ որևէ կապ չունի իրականում, զուտ կիսաճշմարտության հիման վրա խեղված եզրակացություն է։ Առաջաշտ է նաև հերյուրանքներից խուսափել և որպես հետագայում ձեզնից ոմանկուցը զբաղվեն ժուրնալիստական գործունեությամբ, խորհուրդ կտամ պարզապես որևէ պարագայում չզբաղվել պաշտոնյայի ընտանիքի անդամների իր պաշտոնից չելնող հանգամանքների լուսաբանումով զբաղվելուց, այսինչ պաշտոնյայի կին, այսինչ սրճանում էր նստած և առավել ևս նրանց երեխաների մասին որևէ հրապարակում էր կատարելու ձեռք մնալ։ Անհրաժեշտ է իհարկե տվյալների կեղծումից խուսափել, չզբաղվել որևէ պարագայում գրագողությամբ և եթե անգամ որևէ հատված մենք վերցնում ենք որևէ այլ հեղինակից, որևէ այլ հոդվածից, ապա անպայմանորեն պետք է հեղում տալ և ասել, թե որտեղից է վերցված այս հատվածը։ Անհրաժեշտ է նաև գաղտնիության բացահայտումի խուսափել գաղտնիության բացահայտումից, եթե դուք լրագրող եք և ստացել եք ձեր աղբյուրներից որևէ տեղեկատվություն, ապա անհրաժեշտ է չբացահայտել այդ գաղտնիքը, և եթե մյուս կողմից դուք լրագրող եք և ձեզ հետ առանձնազրույցի ժամանակ պաշտոնյան անձնական որևէ տվյալով եք իսում և խնդրում է չբացահայտել, որը կապ չունի իր պաշտոնական առաքելության հետ, ապա այստեղ իհարկե գերադասել է, որ այդ գաղտնիության բացահայտումը տեղի չունեն։ Այս օրինակ, շուտով որքանով ես հասկանում, մասնակիցների մեծ մասը մագիստրանտներ և նոր ավարտ և համալսարան նոր ավարտներ են, և շուտով ձեզ մոտ որպես հասարակության ակտիվ անդամներ դուք կմասնակցեք տարբեր քննարկումների, քննարկումների ժամանակ կարող է կիրառվել այսպես կոչված chat house format-ը, ինչը նշանակում է, որ այն ամենի ինչը, որ քննարկվում է
տվյալ պատերի ներսում, տվյալ պատերից դուրս չի գալիս եւ հողումներ չեն կատարվում հեղինակների վրա այդ մտքերի կիրառված։ Եթե դուք մեկ անգամ այսպիսի փակ հանդիպումից հետո դուրս գաք եւ բացահայտեք գաղտնիությունը, գնաք ասեք, մասնագիտական քննարկում եւ մասնագիտական քննարկման ընթացքում այսինչ այսինչան է, ահա այսպիսի բան է ասել նա դավաճանը եւ այն եւ այն, ինչը լինում է երբեմն։ Ձեզ այլևս այդ մասնագիտական քննարկումներին չեն հրավիրի եւ դուք կորցնեք պարզապես ձեր հեղինակությունը ձեր կոլեգաների շրջանակում։ Ինչ նաեւ վստահության չարաշահում է։ Եվ վերջին կետը, որից որ անհրաժեշտ է խոսապել, սրա մասին նաեւ հետագայում կխոսենք, վերջին երբ հարցազրույցների տեխնոլոգիայի մասին կխոսենք, դա կոնֆիդենցիալությունը չբացահայտելու եւ հարցազրույցի ստացված ինֆորմացիան բացառապես հետազոտության շրջանակներում օգտագործելու մասին։ Այսինքն, եթե դուք կատարում եք հետազոտություն եւ հարցազրույց եք վարել X անհատի հետ եւ նրան տեղյակ եք բայք, որ այսինչ հետազոտության շրջանակներում իրականացում հարցազրույցը, ապա խորջի տրվում, որ այդ հարցազրույցը օգտագործվի այլ վայրերում եւս։ Եվ մանավանդ, եթե ակադեմիական հարցազրույց եք վարել եւ ակադեմիական հոդվածի համար է, ոչ թե մամուլում հրապարակում կատարելու համար է ձեր կատարած հարցազրույցը, ապա որևէ պարագայում թեկուզ ձեր ընկերների մոտ պետք է չբացահայտեք, թե այսինչ մարդը ինչ էր ձեզ ասում այսինչ երևույթի մասին։ Այդպիսով դուք նաեւ վստահություն ձեր կբերեք հետագայում այս կամ այն մարդու հետ հարցազրույց վարելիս, որովհետև եթե մեկ անգամ դուք ինչ ձեր ընկերոջը, ձեր ծանոթին պատմեցիք եւ ասացիք, որ այսինչան այսպիսի բաներ ասում ձեր այդ հարցազրույցի ժամանակ, ապա ձեզ այլևս չեմ վստահի։ Հաճախ լինում է այդպիսի լրագրողների մոտ շատ նկատում, եւ որ հարց են տալիս պաշտոնյային ասելով, ահա այսինչ-այսինչան այսպիսի կարծիք էր հայտնում, իսկ դուք ինչ եք ասում։ Եվ այդ նույնը նաև երբեմն լինում է չփորձված ակադեմիական հետազոտողների մոտ, որոնք որ գնալով հարցազրույցի նախ պարտավորում են, որ չբացահայտեն կոնֆիդենցիալություն, այնուհետև բացահայտում են մեկ այլ մարդու կոնֆիդենցիալություն, եւ այդ պիսով բնականաբար արդեն իսկ երկվում են ինֆորմացիա ստանալու հնարավորությունից։ Այստեղ շատ կարևոր է նաև թեմայի ընտրության մասով կատարել թեմայի ընտրությունը այնպիսի թեմայի վրա կանգ առնելով, որը որց կլինի ձեզ համար շատ հետաքրքիր, բայց միևնույն ժամանակ այնպիսի թեմա պետք է լինի, որի մասին դուք կարողանաք հետազոտություն իրականացնել արդեն իսկ դուք ունենաք որոշակի գիտելիքներ։ Եթե դուք չեք զբաղվել թուրք-իրանական հարաբերություններով, ապա խոր չի տրվում միանգամից սկսել եւ կատարել թուրք-իրանական էլիտաների միջև հարաբերությունների որակի մասին հետազոտություն, որովհետև ըստ էության դուք չեք կարողանա որևէ նոր բացահայտում կատարել։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև սկսնակ հետազոտողների համար սկսել փոքր թեմաներից հետազոտությունը, փորձեք նաև վերցնել այնպիսի թեմաներ, որոնք որ կապված են ձեր համայնքների հետ։ Օրինակ, եթե գյուղից եք կամ փոքր քաղաքից եք, ապա ձեր փոքր գյուղի կամ փոքր քաղաքի մասին որևէ փոքր հետազոտական թեմա, որը երբևէ Հայաստանում հետազոտված չի եղել, եւ դուք կարող եք իրականում բացահայտում կատարել դրանով, եւ բացի այդ դուք դրա մասին ունեք այնպիսի գիտելիք, որը չունի ձեր կոլեգաներից ոչ ոք հետազոտող կոլեգաներից։ Այսպիսով դուք կարող եք մի կողմից ձեզ հետ ակրող թեմային բարարում տալ, մյուս կողմից նոր բացահայտում կատարել, եւ երրորդ կարևոր օգուտը, որը որ կարելի է ստանալ ձեր հետազոտությունից, դա ձեր փոքր համայնքին օգուտ բերելն է։ Այստեղ շատ կարճ փորձենք նաև անդրադառնալ երկու կարևոր մասերին, որոնք որ արդեն հետազոտագրի մասին է, ոչ թե բուն հետազոտության։ Դրանք հետևյալներն են՝ վերնագրի ընտրությունը եւ ներածությունը։ Անհրաժեշտ է վերնագրի ընտրությունը նախ անհրաժեշտ է ֆիքսել, որ ամենակարևոր հատվածներից մեկն է մեր հետազոտության, եւ վերնագրի մեջ պետք է արտացոլի հետազոտության օբյեկտը եւ խնդիրը, պետք է լինի հնարավորինս կարճ, պարզ, եւ պետք է լինի գրավիչ ընթերցողի համար։
Այն ամենայնիվ իհարկե խոսք չի գնում այնպիսի վերնագրերի մասին, որոնք շատ հաճախ սոցիալական ցանցերում են տարածվում, շտապ, բաչիմացակ, այսինչ այսինչան եւ այլն եւ այլն, ոչ բնականաբար պետք է լինի մասնագիտական արտացոլի իր մեջ օբյեկտն ու առարկան հակիրճ եւ պարզնի եւ միևնույն ժամանակ իր մեջ պարունակի որոշակի Ռուսան ասաց իզյումինգ, հա, այսպես, որ գրավիչ դառնա ընթերցողի համար, այսինքն մարդը, որը որ տեսա վերնագիրը, ցանկանա բացել եւ ընթերցել ձեր գրած հոդվածը։ Եվ ինչ է անում մարդ, երբ որ արդեն տեսնում է ձեր գրած հոդվածի վերնագիրը, որը գրավիչ է իր համար, նախ կարդում է ներածական մասը։ Ներածական մասը շատ-շատ կարևոր է, անհրաժեշտ է հաշվի առնել, որովհետեւ այն հետագայում թելադրում է արդյոք արժի մինչև վերջ հոդվածը կարդալ, թե պարզապես վերնագիրն ու եզրակացությունը կարդալուց հետո այլևս ոչինչ չէ, ներդրությունը եզրակացությունը կարդալուց հետո այլևս ոչինչ պետք չի կարդալ այդ հոդվածից։ Ներդրությունը գրելիս նախ առաջին նախադասությունը գրելիս մշտապես փորձեք խնդիրը որպես երևույթ ձևակերպել, այսինքն եթե դուք խոսում եք օրինակ ձեր գյուղի ճանապարհների մասին, ապա փորձեք կատարել այնպիսի նկարագրող երևույթի այնպիսի նկարագրություն, որպեսզի հասկան լինի, որ դուք խոսում եք առհասարակ վատ ճանապարհների մասին, որ վատ ճանապարհները օրինակ Հայաստանում խնդիր են։ Այ երկրորդ նախադասությունը, երբ որ սկսում եք, արդեն առարկայացրեք եւ նեղացրեք ձեր հետազոտության թեման ներածության մեջ, արդեն կոնկրետ ձեր գյուղի, չգիտեմ, օրինակ Գյուղակարակ գյուղի վատ ճանապարհների մասին սկսեք խոսել, հա։ Այնուհետև ընդգծում եք նպատակն ու կարևորությունը, թե որն է եղել ձեր հետազոտության նպատակը եւ ինչ կարեւորություն է ներկայացնում իրենից, հա, ձեր կատարած հետազոտությունը։ Եվ այստեղ փորձեք մի այնպիսի բան ձեր եզրակացություններից ներառել ներածության մեջ, որը որ առանձնահատուկ է ձեր կատարած հետազոտությանը եւ հայտնի ճշմարտություն չէ, այսպես ասած։ Նախավերջում փորձեք նաև լրացնել այն բացը, որի մասին երբևէ չէին խոսել, եւ փորձեք ներկայացնել փոքր հատվածներ ձեր կատարած բացահայտումներից։ Քանի որ ժամանակը սպառվում է, կարծես թե մոտ 10 րոպեն ենք, եւ փորձեմ այս 10 րոպեն նաեւ անդրադարձ կատարել ամենակարևոր հատվածներից մեկին, որը որ կներեք, որ ընդհատում եմ, մենք 2 ժամ ենք հա տրամադրում, այսինքն դեռ մենք 1 ժամ էլ ունենք։ Ա, բայց եթե չեմ սխալվում, 1 ժամ էր դասախոսության տևողությունը։ Հա, 1-1.5, վերջի կես ժամն էլ հարցու պատասխան, դուք արդեն։ Եղավ, շատ բարի։ Քանի որ մեր նախնական շրջանում հետազոտությամբ զբաղվում նախնական շրջանում, մենք հիմնականում կատարում ենք, այսպես ասած, էմպիրիկ հետազոտություններ, ինչ իրենից նաև ենթադրում է հարցազրույցներ, մարդկանց հետ շփումներ, որպեսզի մենք կարողանանք կատարել ոչ միայն, այսպես ասած, desk research, որը որ արդեն իսկ գոյություն ունի, տարբեր հեղինակների կողմից եւ հետազոտողների կողմից հրատարակվել, այլ նաեւ բացահայտել նոր հատկություններ տարբեր երևույթների մասին, ապա մեզ անհրաժեշտ է հարցազրույցներ վարել եւ հարցազրույց վարելու հմտությունները մեր մոտ զարգացնել։ Նախ եւ առաջ հարցազրույցներ վարելիս նախ մեր պետք է ֆիքսել, որ մեր անձնական հմտություններն են այստեղ շատ կարևոր, թե մենք ինչպես են կարողանում մարդկանց հետ շփվել, ինչպես են կարողանում նրանց մոտ վստահություն ձեռք բերել եւ այլն եւ այլն։ Սակայն պլանավոր նախ առաջացել է կատարել հարցազրույցի պլանավորումը, հարցազրույցի պլանավորումը իրականացնելիս մենք ընտրանք ենք կատարում և առանձնացնում ենք այն մարդկանց խմբերը, որոնք անհրաժեշտ են մեր հարցազրույցների միջոցով որոշակի պատկեր ստանալու համար, հա, այսինքն եթե մենք վերցնում ենք Գյուղակարակ գյուղի ճանապարհների վատվորակի համար վատվորակի խնդիր եւ փորձում ենք այս խնդիրը հետազոտել, ապա մենք անհրաժեշտ է նախ
նախաստիճանակարգել, թե ում հետ ենք հարցազրույցներ վարելու, եւ այնուհետեւ աղբյուրներ է բնականաբար ուսումնասիրել այդ հարցազրույց մեր հարցազրույցների մասնակիցների մասին որոշակի ինֆորմացիա տալ, որպեսզի հասկանանք, թե նրանք ինչու են տվյալ հարցին այս ձևով կամ այն ձևով պատասխանում, եւ վերջի վերջո մեզ անհրաժեշտ է այդ մարդկանց հետ կոնտակտի դուրս գալ եւ վստահություն ձեռքբերել նրանց մոտ, որպեսզի կարողանանք վստահելի հարցազրույց ստանալ։ Առաջին հերթին անհրաժեշտ է օգտագործել մեր անձնական կապերը, եթե կան անձնական կապեր աստիճանակարգման մասին նախոսենք, հետո անձնական կապեր, հա։ Նախ, այսինքն անհրաժեշտ է աստիճանակարգել եւ ըստ աստիճանակարգման սկսել այն պաշտոններից, որոնք որ կատարում են կամ ամենացածր դերակատարում է, կամ ամենաբարձր դերակատարում է, եւ ըստ աստիճանակարգի գնալ, այսինքն մենք կարող ենք գնալ եւ շարուններից սկսել Գյուլագարակի գյուղացիներից, ովքեր որ այդ ճանապարհից չեն կարողանում օգտվել եւ ունեն որոշակի ինֆորմացիա, եւ սկսել նրանցից, եւ կամ կարող ենք հակառակը սկսել, հա, ամենաբարձր տեղից, մարսպետանից օրինակ, որը որ պատասխանատու է, որը որ ունի վերահսկողական գործառույթներ այդ ճանապարհի շինարարության նկատմամբ, հա, եւ այս բարագայում արդեն սկսում ենք օգտագործել մեր անձնական կապերը դուրս գալու համար մարսպետի վրա կամ չգիտեմ այդ հասարակացիների վրա, եւ որպեսզի մենք կարողանանք դրանց հետ կապի դուրս գալ։ Ինձ հետ պատահել է, որ եղել եմ X գյուղում հետազոտության շրջանակում, եւ անհրաժեշտ էր այնտեղ տեղի երիտասարդների հետ զրուցել եւ չստացվեց զրուցել, որովհետեւ չկար ընդհանուր ծանոթ, եւ հաշվի առնելով նաեւ մեր մենթալիտետը, դու չես կարողանում այդ հասարակ գյուղացու հետ նրան բացատրել, թե դու ով ես, ինչու ես եկել այստեղ, որովհետեւ նրա մեծ հաշվով դու այդ դեր չես, հա։ Եվ քեզ ասում եմ, գնա գյուղապետի մոտ, ես այդ խնդրի մասին ընդհանրապես տեղեկություն չունեմ։ Այսինքն այստեղ ֆեյլ ենք անում մենք ըստ էության։ Սա բնականաբար նորմալ է լինում է, եւ ցանկացած աշխատանք իր հետ նաեւ ձախողումներ է բերում, սակայն պետք է հաշվի առնել մարդուկները, հա, այսինքն եթե տվյալ պարագայում այդ երիտասարդների հետ ես ունեի ընդհանուր ընկերներ եւ միաս եւ նրանց այդ այլ մտնոլորտում զրուցեի, ապա ինձ համար շատ ավելի պարզ կլիներ պատկերը, քան պարզապես մոտենալ, ներկայանալ եւ նրանց այդ փորձել զրույց վարելը։ Այսինքն այստեղ անձնական կապերը շատ կարող են, եւ հատկապես կարևոր են, եթե մենք պաշտոնատար անձանց հետ ենք փորձում կապի դուրս գալ, եթե դուք վստահելի այդ պաշտոնատար անձի կամ ցանկացած մարդու կողմից վստահելի մարդու կողմից է գերաշխավորվում եւ գնում հարցազրույցի, ապա ձեր հաջողության գրավական ձեր հաջողությունը շատ հաջողության հասնելու հնարավորությունները շատ ավելի բարձր են լինում։ Այսինքն հնարավոր է նաև դուք մեյլ գրեք որևէ պաշտոնատար անձի եւ նա ձեզ ընդհանրապես չպատասխանի, եւ միգուցե դուք ձեր մեյլի մեջ հղում կատարեք օրինակ ձեր գիտական ղեկավարին, ով տվյալ պաշտոնատար անձի ծանոթն է, եւ այդ պարագայում ձեզ շատ ավելի արագ կարձագանք են։ Երկրորդը դա այստեղ պրեզենտացիայի մեջ ըստ հաջորդականության չէ, բայց ըստեյության, երբ որ դուք նամակ եք գրում, մեյլի միջոցով եք փորձում հարցազրույցի հերավեր ուղարկել որևէ պաշտոնատար անձի կամ որևէ մարդու, անպայմանորեն նշեք, թե դուք ով եք, ինչ նպատակով եք ձեր հետազոտությունը իրականացնում, կամ ինչ հետազոտություն եք իրականացնում, եւ ինչ եք ակնկալում այդ մարդուց, որքան ժամանակ է ինքը ձեզ հատկացնելու ձեր հետազոտության համար։ Սա էթիկական նորմ է, որը որ սովորաբար Սորաբար Հայաստանում բնականաբար չի պահվում, բայց անհրաժեշտ է իմանալ, որ պետք է ուղարկել այս նման բովանդակությամբ նամակ։ Այնուհետև անհրաժեշտ է նաև այս հատվածում informed consent կոչվածը ուղարկել, որը որ իրազեկվածության համաձայնություն է, այսինքն օրինակ ես Էստոնիայում եմ հետազոտություն իրականացնում, այնտեղ եթե ցանկանում եի ինտերվյու վերցնել պաշտոնատար անձանց հետ, անպայմանորեն դու պետք է օրինակ սա ոնց որ պայմանագիր լինի, եւ այդ պայմանագիրը ստորագրում է ձեր եւ այդ պաշտոնատար անձի միջև
որ դուք պարտավորվում եք նրա անունը չբացահայտել, ամիջական հողում չտալ ձեր հետազոտագրի մեջ այդ մարդու վրա եւ այլն եւ այլն։ Ինչի արդյունքում նաեւ ձեր հանդեպ վստահությունն է ավելանում այդ մարդու մոտ եւ ձեր հարցազրույցը լավ է իրականացնում եւ բնականաբար նաև հարցազրույցի մասնակ թե հարցազրույցի մասնակիցը թե դուք ի սկզբանե ունենում եք փող վստահության որոշակի մտնոլորտ։ Երրորդը, որը որ անհրաժեշտ է այստեղ հաշվի առնել, դա եթե հաջող հարցազրույց է իրականացրել եւ ստաց եւ ոչ միայն հարցազրույց ստացվել է հետազոտության կողմից, այլ նաեւ մարդկային շփման կողմից, այդ պարագայում շատ ձեզ համար հետազոտության համար լավ կլինի, որպեսզի դուք կարողանաք այսպես կոչված snowball effect ապահովել եւ ձեր հարցազրույցակցից փորձել ճշտել այլ տվյալ թեմայով կոմպետենտ այլ մարդկանց անուններ, ում անունը գուցե դուք չեք կարողացել բացահայտել, ու մասին տվյալներ գուցե չեք կարողացել բացահայտել, եւ գուցե ով հասանելի չի եղել ձեզ համար, ձեր զանգերին չի պատասխանել, իսկ ձեր հարցազրույցակցի ինքերն է մտերիմն եւ նա կարող է մեկ զանգով կազմակերպել ձեր հարցազրույցը, այսինքն այս անպայման հաշվի առեք եւ պլանավորեք ձեր հարցազրույցները իրականացնելու ժամանակ։ Մյուսը շատ կարևոր է հասկանալ զրուցակցի խոսքը եւ ոչ միայն լեզվաբանական տեսանկյունից, այլ թե ում հետ եք դուք խոսում, այսինքն եթե մենք կուսակցությունների մասին ենք կուսակցական համակարգի մասին հետազոտություն ենք իրականացնում եւ x y կամ z կուսակցության անդամի հետ ենք հարցազրույց վարում, ապա պետք է միանշանակորեն հաշվի առնենք այն հանգամանքը, որ նա ոչ թե ներկայացնում է օբյեկտիվ մարդու, օբյեկտիվ քաղաքական գործչի տեսանկյունը, այլ ներկայացնում է մաքսիմում իր կուսակցության տեսանկյունը տվյալ հարցի վերաբերյալ եւ ոչ թե ասում է բացարձակ ճշմարտություններ, այսինքն այստեղ եւս համատեքստը անհրաժեշտ է հաշվի առնել։ Հարցազրույցը սկսելիս նախ փորձեք շատ կարևոր է, որպեսզի առաջին հարցը այնպիսի ձևակերպմամբ տակ ձեր հարցազրույցակցին, որ նրա մեջ հետաքրքրություն առաջանա թե ձեր հետազոտության թեմայի, թե ձեր անձի նկատմամբ։ Այստեղ ես խորհուրդ կտամ, որպեսզի դուք փորձեք հարցազրույց վարելու տեսանկյունից, թե ժուրնալիստական, թե ակադեմիական, խորհուրդ կտամ դիտել օրինակ ուկրաինական լրագրող Դմիտրի Գորդոնի հարցազրույցները, ինքը փայլուն է տիրապետում տեխնոլոգիային եւ շատ հետաքրքիր է սկսում սովորաբար անսպասելի հարցերից եւ իր մոտ հաջողում է ապահովել այնպիսի մտնոլորտ, որում որ անգամ ամենադաժան կերպարներ, հասարակական կերպար ներկայացվող պաշտոնյաները մարդկային կերպար են ստանում։ Եվ իմ կողմից ես խորհուրդ եմ, որ գոնե մի քանի ինտերվյուներ իր դիտեք եւ փորձեք հարցազրույցի տեխնիկական հատկությունները առանձնացնել, թե որտեղ ինչ տեխնիկական հնարքն է կիրառած, եւ հետագայում փորձեք ինքներդ այդ տեխնիկական հնարքները կիրառել ձեր հարցազրույցների ժամանակ։ Անհրաժեշտ է նաեւ ապահովել ոչ լարված մտնոլորտ հարցազրույցի ընթացքում, փորձեք անգամ ձեր իմիջը այնպես ներկայացնել, որ չլինեք ագրեսիվ, չնստեք առհամարական դիրքով, չընդունեք համարական դեմք, երբ փորձեք մշտապես հասկանալ, թե ինչ է ասում ձեր զրուցակից, որովհետև հարցազրույցի ընթացքում գլխավոր պերսոնաժը ոչ թե դուք եք, այլ ձեր զրուցակիցն է։ Դուք գնացել եք իրեն մեծարելու եւ պետք է ապահովեք այն մտնոլորտը, որ ինքը իրեն զգա վստահելի մտնոլորտում եւ ձեզ հետ կիսվի։ Ձեր նպատակը տվյալ պարագայում ինֆորմացիա ստանալն է եւ երևույթի մասին պատկերացում կազմելը եւ ոչ մի դեպքում ձեր ինքնարեալիզացիան ապահովել, հա։ Չփորձեք երբեւե ցույց տալ, թե դուք ինչքան խելացի եք զրուցակցի մոտ։ Մյուս կարևոր հանգամանքը հարցազրույցներ վարելիս այն է, որ չտակ տվյալ մարդու կոմպետենտությանը չհամապատասխանող ձևակերպումն է։ Եթե դուք գնացել եք, չգիտեմ, նույն գյուղակարա գյուղ եւ գյուղացուց փորձում եք ճանապարհի մասին որևէ ինֆորմացիա ստանալ, ապա
խուսափեք այնպիսի հարցերից, ինչպիսին է հանդիսան, ինչպիսի սոցիալ տնտեսական կարգավիճակ ունեք, որովհետև այդ մարդը գուցե չգիտի ինչ է նշանակում սոցիալ տնտեսական կարգավիճակը, գուցե ասում է լավ, եւ դուք դրա հիման վրա որևէ եզրակացություն եք անում կամ եւ այլն եւ այլն, այսինքն փորձեք հարցերը ձևակերպել այնպես, որ հասկանալի լինեն ավելի։ Հարցազրույցի ընթացքում փորձեք խուսափել սեփական պնդումներից, եթե դուք hard talk-ի հաղորդավար չեք իհարկե, եւ եթե ձեր խնդիրը կայանում է ինֆորմացիա ստանալը, ապա մի փորձեք ձեր սեփական հարցապնդումները կատարել եւ շարունակ փորձեք ապացուցել, որ ձեր զրուցակիցը սխալվում է, գուցե սխալվում է, դա արդեն ձեր եզրակացությունների մեջ եք դուք ֆիքսելու եւ ոչ թե իրեն պետք է ապացուցեք, որ ինքը սխալվում է։ Խուսափեք ուղղորդող հարցերից, օրինակ, գոհեք արդյոք վարչապետի կողմից տարվող տրանսպորտային քաղաքականությունից, որովհետև տվյալ պարագայում պաշտոնատար անձը կարող է ասել այո, գոհ եմ, բայց իրականում նա տեղեկություն չունենա, թե ինչպիսի տրանսպորտային քաղաքականություն է վարում կառավարության կողմից կամ այլ մարմինների կողմից, այսինքն տվյալ պարագայում մենք ուղղորդող հարց ենք տալիս։ Առհասարակ, եթե դուք հարցազրույց եք վերցնելու ակադեմիական նպատակներով եւ ոչ միայն ակադեմիական նպատակներով, նաեւ լրագրողական հարցերից, ապա փորձեք կառուցել հարցազրույցի 5-ից 7 հարցերի շուրջ, այսինքն հարցազրույցին տվեք կիսակառուցվածքային բնույթ եւ ոչ թե ըստ հարցերի հերթականության թղթով հարցեր տվեք, այլ թեմաները հարցերի ֆիքսեք ձեզ մոտ, եւ ընթացքում եթե հարց եք տվել եւ այդ հարցից նոր ավելի հետաքրքիր հանգամանքներ են բացահայտվել, մի խուսափեք տեղում իմպրովիզանելու եւ այդ հարցերը բարձրաձայնելու, սա շատ կարեւոր է, եւ փորձեք խուսափել նաեւ դիկտաֆոնով զապիսից, որովհետեւ մարդիկ ավելի վստահում են, եթե այնքան ազատ եւ ազատ մտոլորտ չի ստեղծում, երբ որ իրենց ձայնագրում ես, եւ եթե մանավանդ այնպիսի ինֆորմացիա ես փորձում ստանալ, որը որ տվյալ հարցազրույց ձեր զրուցակից հանրայինորեն չի բարձրաձայնում, իսկ եթե դուք կատարում եք լուրջ հետազոտություն, ապա ձեր նպատակը հարցազրույց վերցնելու դա այն է, որ կարողanak ստանաք այդ գործչից կամ մարդուց այնպիսի ինֆորմացիա, որը որ նա հանրայինորեն չի շեշտում։ Առաջիշտ է նաև զրուցակցին թույլ տալ, որպեսզի նա չպատասխանի ոչ ցանկալի հարցերին, կրկին, եթե դուք hard talk ֆորմատով հարցազրույց չեք վարում, խուսափեք հարցազրույցի ընթացքում ձեր զրուցակցի արժանապատվությունը արատավորելուց, իհարկե հետազոտության հետազոտության արդյունքում փորձեք խուսափել այսպես կոչված ռեակտիվությունից, այսինքն երբ ձեր ազդեցությունը ազդում է, երբ ձեր ներկայությունը ազդում է ձեր զրուցակցի պատասխանների վրա, նրա վարքագծի վրա, այստեղ մի շատ հետաքրքիր օրինակ կա, որ արտադրամասի աշխատողների վրա փորձարկում են կատարում, փորձում են նրանց աշխատանքային ժամերը կրճատել, նրանց ավելի երկար եւ կարճ ընդմիջման ժամեր տրամադրել եւ այլն եւ այլն, եւ միևնույն է, ցանկացած պարագայում այդ արտադրամասի աշխատողները շատ ավելի լավ արդյունք են գրանցում, քան մյուս արտադրամասերի աշխատակիցները, վերջում պարզվում է, որ այս արդյունքի վրա ազդում էր միայն այն հանգամանքը, որ նրանք գիտեին իրենց վերահսկում են եւ փորձում էին առավել անել իրենց ուժերի մաքսիմալ եւ այդպես ավելի լավ արդյունք գրանցել, եւ այդ իսկ պատճառով հետազոտությունը որևէ արդյունք չէր տալիս, այսինքն փորձեք նաեւ սրանից խուսափել։ Եվ վերջինը, ձեր հետազոտությունը ներկայացնելիս, հետազոտության արդյունքները ներկայացնելիս, իհարկե պետք է նշեք, որ դուք հարցազրույցներ եք արել, բայց մի փորձեք, եթե իհարկե պարտավորվել եք, որ չպետք է բացահայտեք այդ մարդուն, մի փորձեք տալ այնպիսի տվյալներ, որոնք որ կռահելու այդ մարդու մասին կռահելու տեղի կտան, այսինքն օրինակ մենք զրուցել ենք այսինչ կուսակցության, այսինչ տարիքի կին պատգամավորի հետ,
հետագայում ընթերցող որովհետև կարող է բացել տեսնել որ այս ինչ կուսակցությունից այս ինչ տարիքի երկու կին падգամավոր կան եւ այդ երկուսից մեկն է հարցազրույցը տվել եւ այստեղ վատ դրության մեջ կայտնվեք եւ դուք եւ ձեր զրուցակիցը փորձեք ընդհանուր տվյալներ տրամադրել պարզապես ասելով հարցազրույց ենք իրականացրել օրինակ 15 падգամավորների հետ, այսինչ տարիքից այսինչ տարիքի եւ կամ, չգիտեմ, այսինչ տարիքից կամ իրականացրել ենք հարցազրույցներ 1500 շարուների հետ, տարիքն ենք նշում, զբաղմունքը, ապրելավայրը, ասենք, չգիտեմ, 30% Երևանից, 40% Երևանին, Երևանի շրջակա մարզերից եւ եւս 30% ամենամերձ մարզերից են եղել օրինակ հարցերին պատասխանողների այսքան է մեր փղի մասին 20 էջում ամեն ինչի մասին եւ շնորհակալ եմ ձեր ուշադրության համար փորձեմ նաեւ ձեր հարցերի միջոցով ավելի հետաքրքիր երևույթների մասին խոսալ հետազոտության հետ կապված շնորհակալություն շատ քանի որ մենք մեր ծրագրի մեջ նաև կարևոր է գործնական հատվածը մեր մասնակիցներին հիմա կխնդրեմ եթե առհասարակ հետազոտության փորձ ունեն կամ չունեն կամ պատրաստում են անել գործնական աշխատանք ապա հենց հիմա կարող են մեր բանախոսի հետ հարց ու պատասխանով մոտավոր պատկերացում ունենալ թե ինչպես պետք է սկսեն ինչերի վրա ուշադրություն դարձնել եւ այլն այստեղ Վարդանն է չէ՞ կարծեմ որ ուզում էր հետազոտական աշխատանք իրականացնել լսում ես Վարդան։ Վարդանը կարծես մեսել չի, մեր միս մասնակիցներից կան այլ մարդիկ, ովքեր ցանկանում են հետազոտական աշխատանք իրականացնել ու ունեն հարցեր։ Ես հարց ունեմ մեկ հատ։ Խնդրենք։ Խոսվեց գրագողության մասին ու իմ հարցը հետևյալն է երբեմն պատահում է որ մարդիկ կատարում են մի հետազոտություն ու գայս են այնպիսի եզրահանգումների այսինքն դիտավորյալ չեն գրում այդ եզրակացությունը բայց այդ եզրակացությունը նախկինում մեկ այլ մասնագետ կամ մասնագետներ գրել են հիմա սա դիտարկվում է որպես գրագողություն թե չէ ինչպես նաև ոչ մի եզրակացություն կարող է նաև աշխատանքի ցենց ասած ընթացքում արտահայտել մտքեր որոնք արդեն արտահայտվել են ու այս դեպքում ի՞նչ է լինում։ Ոչ իհարկե, որովհետև այսինքն այստեղ տեսեք, նայած դուք ինչպիսի օդվացի վրա եք աշխատում, եթե դուք աշխատում եք այսպես կոչված peer review ժուրնալում, ակադեմիական ժուրնալում հրապարակվելու համար, ապա հարաժեշտ է նախ դիրապետել տեսությանը, տվյալ երևույթի մասին ամբողջական տեսությանը, եւ եթե այդ տեսության մեջ արդեն իսկ գոյություն ունի այն եզրակացությունը, որին որ դուք հանգել եք, ապա ձեր literature review asvats image-ը այդ տեսության ներկայացման մեջ դուք ներկայացնում եք որ գոյություն ունեն այսպիսի տեսություններ ես աշխատում եմ այսինչ տեսության մեջ եւ ըստ էության այն եզրակացությունը որին որ դուք հանգել եք գալիս է լրացնելու արդեն իսկ գոյություն ունեցող այսինչ եզրակացություն հա եթե դուք եզրակացության մասին եք բացառապես խոսում մտքերի մասով կարծում եմ որ տարածյորեն նույն միտքը երբևէ չի կրկնվում կամ գրեթե չի կրկնվում գոնե քանի որ հնարավոր է իհարկե նախադասությունները որոշակի ընդհանուր միտք արտահայտեն բայց տարածյորեն եթե նույն միտքը չի արտահայտում եւ եթե ընդհանրապես մեկ նախադասության մասին է խոսքը ապա դա գրագողություն մեծ հաշվով չի համարում սակայն եթե մեկ էջի սահմաններում գրված է նույն միտքը ամբողջականությամբ ապա այս պարագայում այլ կարող է արդեն գրագողություն համարվել բայց ամեն դեպքում Հայաստանում գոնե դեռևս ցավոք սրտի գրագողությունը չունի պատշաճ գրագողության դեմ պայքարը չունի պատշաճ մակարդակ երբեմն հայտնի տեսություններ են նաև ներկայացում Հայաստանում եւ այդ տեսությունները ներկայացում են որպես սեփական գիտական նորարարություն եւ նաեւ անցնում են այդ թեմաներով պաշտպանում են դիսերտացիաներ եւ այլն եւ այլն սակայն եթե դուք փորձում եք գրել ձեր հոդվածը անգլերեն ակադեմիական գրականություն տպվելու համար միջազգային ժորնալներում տպվելու համար ապա փորձեք ավելի շատ ընթերցել ձեր այն առարկան, որը որ ուսումնասիրում եք, փորձեք դրա մասին ավելի լայնամասշտաբ հետազոտություն իրականացնել եւ դրա արդյունքում արդեն կխուսափեք
նման բաներից, որ ձեր եզրակացությունը կամ պատասխանը այլ մարդու կողմից գրված հոդվածի եզրակացության հետ։ Այսինքն, տեսեք, գիտնականները ժամանակակից նորմալ գիտնականը, եթե գրում է period, ոնց է կոչվում հայերեն, peer-reviewed ժուրնալում, ժուրնալի համար հոդված, տարեկան 1, maximum 2 հատ են կարողանում գրել, որովհետև խորքայնությունը եւ ծավալը աշխատանքի շատ-շատ մեծ է լինում իրականում։ Պատասխանեցի ձեր հարցին, թե այո, ես մի հատ էլ հարց ունեի, ճիշտ ասած, դուք էլ անդրադարձաք այդ հարցին, որ օրինակ նշել եք հետաձգության պլանավորման մեջ, որ պետքա գտնեք այդ gap-ը, երևի չեմ հիշում հայերեն ոնց է թարգմանված, ու փորձեք պատասխանել այդ հարցին։ Էլի հարցս հետեւյալն է. ենթադրենք մենք կատարել ենք, մեր կարծիքով գտել ենք այդ gap-ը, բայց իրականում այդ gap-ը գտնված էր եղել շատ ավելի վաղ։ Ուղղակի մենք այսպես ասած չեն կարողացել ամբողջ ուսումնասիրել։ Ու ինձ թվում է, ինչ որտեղ դա անհնարել է ամբողջը թեմային ուսումնասիրված հետազոտություններ ուսումնասիրելը։ Այս դեպքում ինչ ոնց խուսափենք այս խալից կամ ոչ նվազեցնենք սենց ասած խալի հավանականությունը։ Ունակ հնարավոր ժամանակը քիչ լինի եւ մենք չկարանանք թեմային ուղակի այդ ամբողջ սենց ասած գրականությունը ընթերցել, կամ դա սենց ասած հնարավոր էլ չլինի ընթերցել, այնքան շատ է գրվել։ Ահա, բայց այնուամենայնիվ հիմնական գրականությունը լինում է, օրինակ կուսակցությունների մասին, եթե հետազոտությունը կիրականացում կուսակցությունների մասին, գոյությունի 7 դասական գրքեր, որոնք որ անհրաժեշտ է կարդալ, եւ դրանից հետո պետք է լինում, այստեղ ուղղակի խորության խնդիր է, տեսեք, եթե դուք արդեն ասպիրանտ եք, ապա նորմալ համալսարաններում առաջին 2 տարվա ընթացքում դուք չեք գրում հոդված առհասարակ, եւ դուք խորության փորձում եք ուսումնասիրել թեման, դուք անդադ կարդում եք, գրելը գալիս է վերջում, եւ առհասարակ հետազոտագիր գրելիս նույնպես, այստեղ առաջեշտ է հաշվի առնել, որ նախ եւ առաջ ձեր գործը ծանոթանալն է, գրել ընդամենը արդյունքն է լինել, դա ձեր աշխատանքի վերջին 5-10%-ն է, ձեր համար մեկ խնդիրը հանդիսանում է այն, որ դուք նոր գիտելիք ստանաք ձեզ համար, եւ այնուհետեւ երբ որ ձեր գիտելիքների սահմանում դուք արդեն իսկ տեսնում եք, որ բաց գոյություն է, այդտեղ եք փորձում բացի մեջ դրանալ, լրացում կատարել։ Այնուամենայնիվ, եթե դուք ձեր ասած շատ վաղուց ուսումնասիրված թեմա է, դուք կարող եք այնուամենայնիվ որոշակի բաց գտնել, որովհետեւ գիտությունը եւս ստատիկ չէ, այն մշտապես փոփոխվում է, եւ չգիտեմ 20 տարի առաջ գրված հոդվածը այսօր որոշակի բացեր կարելի է գտնել, եւ անգամ այն եզրակացությունը, եթե ձեր համապատասխանում է այն եզրակացությունը, այսօր այնուամենայնիվ որոշակի տարբերություններ ունենալու է։ Այսինքն մի հատ հարց ստեղ տամ, այսինքն մենք կարող ենք մեր այդ թեման հիմնավորել նրանով, որ աշխատանքը կատարվել է կրկին հաստատելու նախկինում կատարված արդյունքը կամ հերքելու այն, չնայած նա իր բնույթով կարող է նույնը լինի, ինչ որ նախկինինը, այսինքն նման հիմնավորում կարող ենք սենց ասած տալ։ Տեսեք, ձեր գրած աշխատանքից հետո այնուամենայնիվ գիտությունը դուալիզմ է, հա, մեկը գրում է մի հոդված, մյուսը փորձում է պատասխանել այս հոդվածին այլ հոդվածի միջոցով, եթե 20 տարի առաջ գրվել է, չգիտեմ, օրինակ պատժամիջոցների մասին պապեն ինչ որ հոդված է գրել եւ ասել է, որ պատժամիջոցները էֆեկտիվ չեն այնուամենայնիվ բոլորովին, եւ դրանից հետո 90-ի թվականի մեկ այլ հեղինակ է փորձել հակազդել այս հոդվածին եւ ասել է, որ չէ, այնուամենայնիվ պատժամիջոցները էֆեկտիվ են, եւ դուք հիմա եթե փորձում եք ասել պատժամիջոցները էֆեկտիվ չեն, ապա դուք այնուամենայնիվ այդ 20 տարի առաջ գրված հոդվածից հետո ի պատասխան այդ հոդվածին առաջ եկած նոր եզրակացություններին պատասխանելով կարող եք փորձել ապացուցել, թե ինչու էր այս հեղինակը ճշմարտացի, եւ նոր ի հայտ եկած հարգամանքները, որը որ նրա աշխատության մեջ բաց էին եւ խոցելի էին դարձրել այդ աշխատությունը այլ հեղինակների համար, փորձեք լրացնել այդ բացը ձեր նոր եզրակացությունների միջոցով։ Այսինքն, եթե դուք գրել եք աշխատանքը, պարզել եք, որ այդ աշխատանքը արդեն իսկ գոյություն ուներ, փորձեք լրացնել, փորձեք նորից աշխատել այդ աշխատանքի վրա, այսինքն դուք բավարար աշխատանք դեռևս չեք կատարել, հա, որովհետև մարդը ակադեմիական գիտության մեջ մարդիկ, չգիտեմ, 10-15 տարի սովորում են եւ դրանից հետո են միայն դառնում պրոֆեսիոնալներ, այստեղ նաեւ հումանիտար եւ բնագիտականի
միջև այդ տարբերությունը կա, հա, հումանիտար առարկաների եւ հումանիտար գիտությունների եւ բնական գիտությունների միջև մի հատ մեծ հիմնական խնդիր կա, բազային խնդիր կա, որ բնական գիտություններում երիտասարդներն են նվաճումների հասնում, իսկ հումանիտար գիտությունների մեջ նվաճումների հասնում են 40-ից մարդիկ, որովհետեւ այդ բազիսը հնարավոր է ընթերցել, հնարավոր է ծանոթանալ այդ շատ-շատ գրքերին, հոդվածներին 40 տարեկանից հետո, որովհետեւ շատ ժամանակատար է։ Իսկ բնական գիտությունների մեջ ուղեղի ճկունությունը անհրաժեշտ, հա, որպեսզի դուք կարողանաք ճկուն ուղեղով փորձել հակազդել։ Այնպես որ դա հա խնդիր է, եւ իրականում կարող եք սկսել, չգիտեմ, հայկական ժուրնալներից նպագրվելուց, որոնցում մեծամասամբ ցավոք սրտի երբեմն տեղյակ չեն լինում այդ հոդվածների կամ եզրակացությունների մասին, եւ այնուհետեւ լրացնելով արդեն հաստել peer-review ժուրնալների։ Լավ, շնորհակալություն։ Մեկ էլ մեկ հարց էլի այդ literature review-ի հետ կապված։ Արդյոք կան այն ենթադրենք site-եր, որը ենթադրենք դու գրում ես տնտեսական պարժամիջոցներն ա քո թեման, economic sanction-ն ես լրացնում, ինքը բերում ա sense ասած ամենագլխավոր գրականությունները քո համար։ Այսինքն այդ սայթը արդեն ֆիլտրում ա ու գտնում ա ամբողջ համացանցից ու բերում ա։ Մարտին ջան, եթե կոնկրետ այդ թեմանը հետաքրքիր է, իմ դիսերտացիայի թեմանը, ես կարամ տամ հիմնական գրականությունը իրա։ Չէ, չկա այդպիսի բան։ Այդ օրինակ որպես ասացի, թեման դիզայնիստ թեման է։ Դե տեսեք, ինքը հիմնական սնոբոլ էֆեկտ ա ունենում նորից։ Ցանկացած գիտական ակադեմիական peer-review ժուրնալում տպագրված հոդվածի առաջին մաս, ինքը literature review ասվածն է։ Այսինքն այդտեղ մի 10-15 հատ հիմնական գիրք հոդվածներ կան, որոնց անդրադարձ են կատարում։ Եթե դուք այդ 10-15-ը բացում եք ու դրանց literature review-ն եք նայում, ըստ էության դուք ամբողջական պատկերը արդեն ստանում եք։ Ու եթե խնդրով զբաղվում եք մի 5-6 ամիս ընթերցում, չգիտեմ, 50-60 հատ հոդված կարդացիք, արդեն ձեզ համար պարզ է լինում այն հիմնակարային աշխատությունները, եւ ղեկավարի դերն է շատ կարեւոր իհարկե, եթե դուք ձեր, չգիտեմ, մագիստրոսական ատենախոսությունը գրում եք պրոֆեսիոնալ ղեկավարի մոտ, ինքը ձեզ այս հարցում շատ-շատ մեծ օգնություն է ցուցաբերում, որովհետեւ ինքը ձեզ ասում է, այս հիմնակարային գրքերն են, որոնք գոյություն ունեն, եւ այս աշխատություններն էլ, այս տեսակետներն էլ հետագայում զարգացել են այս 3-4 գրքերի հիման վրա։ Լավ, մերսի։ Այլ հարցեր ունենք։ Չկան այլ հարցեր։ Եթե չկան, շնորհակալություն ենք հայտնում մեր բանախոսին եւս մեկ անգամ։ Օփ։ Ահա։ Մեր մասնակիցներին հետազոտության հետ կապված ավելի մանրամասն կներկасնի մեր միս գործընկեր Վիկտորիան, խնդրեմ Վիկտորիա։ Կներեք, ես մի բան եմ ավելացնեմ, այստեղ եթե հարցեր չկային եւ հետո խոսքը փոխանցեմ Վիկտորիային։ Շատ-շատ կարևոր է, ժողովուրդ ջան, որ ձեր հետազոտության թեման ընտրելիս այ մարտինի ասած բացը փորձեք գտնել, հա, եւ ոչ միայն բացը, այլ այլև ձեր հետազոտություն, հետազոտագիրը կամ հետազոտության թեման ներկայացնելիս փորձեք գրել, փորձեք կառուցել puzzle կամ հանելուկ, այսպես ասած, կառուցել, հա, ձեր հետազոտության թեմայի միջոցով։ Այսինքն ոչ թե ներկայացրեք, որ, չգիտեմ, օրինակ ճանապարհները գյուղակարակում չեն կառուցվում, օկոպիտ ասած, այլ ձեր հարցը փորձեք կառուցել հետևյալ կերպ, չնայած այն հանգամանքին, որ կառավարությունը արդեն 10 տարի է վարում այսպիսի քաղաքականություն, որի միջոցով պետք է կառուցվեին համայնքային ճանապարհները, գյուղակարակում ճանապարհները դեռևս քանդված վիճակում են գտնվում, եւ մեր հետազոտության նպատակն է բացահայտնել եւ այսպես փորձեք կառուցարկել ձեր հետազոտության հարցը, այսինքն ձեր հետազոտությունը պետք է պատասխանի մեծ հաշվով մեկ կարևոր մեծ հարցի, եւ փորձեք այդ հարցը հանելուկի կերպով ներկայացնել եւ ոչ թե պարզապես այսպես հարց լինի, էլի ինքը այսքանը։ Գոր, շնորհակալ ենք ձեզ շատ, համապարփակ մեզ ներկայացրեցիք թերևս բոլոր այն հմտությունները եւ գիտելիքները, որոնք մենք կարող ենք առաջիկայում մեր մասնակիցների հետ կիրառել հետազոտական բլոկում։ Շատ շնորհակալ ենք, առաջիկայում հույսով ենք նաեւ որոշակի ակտիվություն մեր մասնակիցների կողմից, ովքեր կդիմեն ձեզ, դուք էլ կտաք համապատասխան խորհրդատվություն։
իրենց աշխատանքների վերաբերող։ Դուք կարող եք մեզ լքել, ձեզանից այլևս ժամանակ չենք խլի։ Շնորհակալ ենք ձեզ կրկին։ Ինչ վերաբերում է մեր մասնակիցներին, մենք մի